Անցնում ենք մեր օրակարգի վերջին հարցին, Երևանի ենթակայության մի շարք բաժնետիրական ընկերությունների վերակազմակերպելու մասին։ Զեկուցող Երևանի քաղաքապետի տեղակալ Գևորգ Սիմոնյան։ Պարոն Սիմոնյան, խնդրեմ։ Շնորհակալ եմ։ Հարգելի գործընկերներ, նախ ուզում եմ ֆիքսենք, որ Երևան քաղաքի առողջապահական համակարգի վերակենդանացման, առողջացման և արդիականացման ծրագիրը մեր առաջնահերթությունն է։ Ծրագրի առաջին փուլով նախատեսվում է փոքր 10-ից 25 000 ազգաբնակչություն սպասարկող կենտրոնների վերակազմակերպում միացման ճանապարհը։ Առաջարկվում է Երևանի ենթակայության թիվ 1 պոլիկլինիկա, թիվ 5 պոլիկլինիկա, քաղաքային էնդոկրին դիսպանսեր, փակ բաժնետիրական ընկերությունները վերակազմակերպել, միացնելով թիվ 4 պոլիկլինիկա փակ բաժնետիրական ընկերությանը։ Երևանի ենթակայության Արաբկիր մանկական պոլիկլինիկա փակ բաժնետիրական ընկերությունը վերակազմակերպել, միացնելով նոր Արաբկիր առողջության կենտրոն փակ բաժնետիրական ընկերությանը։ Երևանի ենթակայության Սարիթախ պոլիկլինիկա ՓԲՆ վերակազմակերպել, միացնելով թիվ 17 պոլիկլինիկային։ Երևանի ենթակայության Նորագավիթ պոլիկլինիկան վերակազմակերպել, միացնելով թիվ 13 պոլիկլինիկային։ Երևանի ենթակայության Նուբարաշեն պոլիկլինիկա ՓՓԲ-ն վերակազմակերպել, միացնելով նոր Արեշ պոլիկլինիկա ՓԲ-ին։ Թույլ տվեք նկարագրել խնդիրների այն շրջանակը, որոնք կլուծվեն վերակազմավորման արդյունքում։ Մասնավորապես, Երևանի ենթակայության թիվ 1, 4, 5, Նորագավիթ, Նուբարաշեն, Սարիթաղ և Արաբկիր մանկական պոլիկլինիկաները հանդիսանում են փոքր պոլիկլինիկաներ, որտեղ նեղ մասնագիտական կաբինետի բժիշկների և միջին բուժանձնակազմի դրույքները ստացվում են 0.25 դրույքից մինչև առավելագույնը 0.75 դրույք, որին համապատասխանող աշխատաժամանակից ստացվում է վերջին միջին օրական 3 ժամ, ըստ մասնագիտությունների 2-ից 4 ժամ։ Ինչի արդյունքում հաճախ տվյալ քաղաքացին սպասարկող տեղամասային թերապևտի և նեղ մասնագետի աշխատաժամանակները չեն համընկնում, քաղաքացին ստիպած է լինում մեկից ավել այցեր կատարել բավարար բուժօգնություն ստանալու համար։ Որոշ դեպքերում նեղ մասնագիտական կաբինետները գործում են շաբաթը 1 կամ 2 օր, կամ ընդհանրապես կաբինետները չեն գործում, որտեղ այդ դրույքաչափերը ու այդ աշխատավարձները հնարավոր չի պարզապես մասնագետներ ներգրավել։ Օրինակ Նուբարաշեն պոլիկլինիկա փակ բաժնետիրական ընկերությունում չեն գործում դիսպանսերային ուղղուցքաբանական, մաշկավեներաբանական, ինֆեկցիոն կաբինետներ, մանկական նեղ մասնագիտական, ակնաբուժական, սրտաբանական, նյարդաբանական, քիթ կոկորդ ականջաբանական և վիրաբուժական կաբինետներ, քանի որ վերջիններից դրույքաչափերը պոլիկլինիկայի չափերի ձեռնելով 0.25 դրույք է, համապատասխան ցածր աշխատավարձով։ Այսինքն մի ամբողջ վարչական շրջան զրկված է մի շարք բժշկական ծառայություններից։ Նորագավիթ պոլիկլինիկա ՓԲ-ում չեն գործում դիսպանսերային ուղղուցքաբանական, ինֆեկցիոն կաբինետներ, նեղ մասնագիտական մեծահասակների և մանկական սրտաբանական, մանկական քիթ կոկորդ ականջաբանական կաբինետներ։ Թիվ 5 պոլիկլինիկայում չեն գործում դիսպանսերային ուղղուցքաբանական, նեղ մասնագիտական, մանկական սրտաբանական, նյարդաբանական կաբինետներ։ Վերը նշված է առաջնահերթ պայմանավորված է աշխատավարձի մեծությամբ և պոլիկլինիկայի, որը նաև հետևանք է պոլիկլինիկայի փոքր չափերի։ Մասնավորապես նշված պոլիկլինիկաներում մանկական ազգաբնակչություն սպասարկող նեղ մասնագիտական կաբինետի բժշկի միջին ամսական աշխատավարձը կազմում է 78 000 դրամ, բուժքույրինը 40 000 դրամ։ Ես ամաչում եմ ես տվերը կարդալիս։ Մեծահասակ ազգաբնակչություն սպասարկող նեղ մասնագիտական կաբինետի բժշկի միջին աշխատավարձը կազմում է 86 000 դրամ, իսկ բուժքույրինը 44 000 դրամ։ Դիսպանսերային բուժօգնության կաբինետի բժշկի միջին աշխատավարձը կազմում է 75 000 դրամ, բուժքույրինը 38 000 դրամ։ Այսպես կարող եմ անվերջ շարունակել։ Վերը նշվածի արդյունքում բնակիչները ուղեգրվում են այլ պոլիկլինիկաներ, ինչը իր հերթին առաջացնում է վերջիններիս արդարացի դժգոհությունը, ինչպես նաև հանգեցնում է բնակչության արտահոսքի, քանի որ բնակիչը գերադասում է ամբողջ ընտանիքի համար համալիր ծառայությունների փաթեթը ստանալ մեկ վայրում։ Փոքր պոլիկլինիկաներում նեղ մասնագիտական կաբինետների աշխատանքը սահմանված ամբողջ աշխատաժամանակով ապահովելու համար բժշկին և միջին բուժանձնակազմին պետք է ապահովել գոնե նվազագույն աշխատավարձի մասին օրենքով սահմանված նվազագույն աշխատավարձով, ինչը լրացուցիչ ֆինանսական վերահանդես անում բուժհաստատության համար, քանի որ այդ ծավալի դեպքում բավարար չի փոխհատուցում պետության կողմից։ Պետական պատվերի ֆինանսավորումը իրականացման մեկ բնակչի հաշվարկով ամբողջ տարվա կտրպածքով։
Նշեմ նաև, որ տեխնիկական թերի հագեցվածության պատճառով պետական պատվերի շրջանակներում իրականացվող որոշ լաբորատոր գործիքային հետազոտություններ անցնելու նպատակով քաղաքացիներ նույնպես ուղեգրվում են այլ բուժ հաստատություններ, չունենալով համապատասխան, որտեղ կենտրոնը չունի համապատասխան լաբորատոր կամ գործիքային սարքավորումներ։ Թիվ 1 պոլիկլինիկա փակ բաժնետիրական ընկերությունում կցագրված հղիները ուղեգրվում են այլ բուժ հաստատություն, առայժմ դժվարամատչելի անալիզներ հանձնելու նպատակով համապատասխան սարքավորումների բացակայության պատճառով։ Վերը նշվածի հավաստիքն է նաև այն, որ թվարկված պոլիկլինիկաներում վերջին 5 տարիների ընթացքում միտում կա ազգաբնակչության, կցագրված ազգաբնակչության նվազման, այսինքն ծառայությունների որակը, քանի որ թույլ է և բավարար չէ, որակը չէ, ծավալը, որակի մասով առանցին խոսենք, ունենք արտահոս դեպի մասնավոր կենտրոնների և ոչ միայն մասնավոր, բայց ավելի հագեցած, ավելի խոշոր, ավելի հզոր կենտրոններ։ Այսինքն, եթե մենք այս պահին այս խնդրին լուծում չտանք, մի քանի տարի հետո ավելի վատ վիճակում ենք հայտնվելու։ Կատարվող թվային օրինակ կարող եմ նաև այս մասով վերել, օրինակ թիվ 1 պոլիկլինիկան 17 թվականին հաշվարված է եղել 15,600 ազգաբնակչություն, 22 թվականին հաշվարված է 12,700 ազգաբնակչություն։ Կատարվող բարեփոխումների արդյունքում կստեղծվեն միջին և մեծ խառատիպի պոլիկլինիկաներ, որը հնարավորություն կտա ապավել բուժահաստատություն բոլոր պարտադիր նեղ մասնագիտական և դիսպանսերային կաբինետների աշխատանքը ամբողջ աշխատաժամանակով, ինչպես նաև հնարավորություն կընձեղի ՀՀ կառավարության 14 թվականի դեկտեմբերի 25-ի 1529-ին որոշմամբ սահմանված կարգով ծավալել լրացուցիչ նեղ մասնագիտական բժշկական կաբինետներ, օրինակ ուրոլոգիական, գաստրոէնտերոլոգիական, ալերգիոլոգիական և այլն։ Վերը նշվածը հնարավորություն կընձեռնի ազգաբնակչությանը անվճար հիմունքներով ապահովել այն բժշկական ծառայություններով, որոնցից այժմ վերջիններս զրկված են։ Արդյունքում հնարավորություն է ստեղծվում մեկ տեղում ընտանիքի բոլոր անդամների համար ապահովել անհրաժեշտ արտահիվանդանոցային բժշկական օգնության և սպասարկման տեսակները ամբողջ ծավալով և անհամեմատ բարձր որակով։ Միաժամանակ 2021 թվականի ֆինանսատնտեսական գործունեության արդյունքներով նշված ընկերությունների մոտ ի հայտ են եկել նաև ֆինանսական դժվարություններ, առաջացել է ֆինանսական միջոցների անբավարարություն, ճեղքված արկա դրամական միջոցները և դեպիտորական պարտքերը չեն բավարարում մարելու կրեդիտորական պարտքերը, այսինքն բալանսը բացասական է, որը ինչ-որ մի պահի վերելու է պարտքերի կուտակման, որոշ կենտրոններում նաև ունենք մեծ պարտքեր կուտակված, այս առողջացման շնորհիվ հույս ունենք, որ շատ շուտով այդ պարտքերը կմարվեն։ Ունենք պոլիկլինիկա, որտեղ աշխատավարձների գծով պարտքեր ունենք կուտակված, ամիսներով աշխատողներ աշխատավարձ չեն ստանում, որտեղ փոքր պոլիկլինիկա է։ Նաև ուզում եմ այլ կարևոր հանգամանքի մասին խոսել, ինչպես գիտեք, պոլիկլինիկաները իրենց բնականոն գործունեությունը ապավելու նպատակով ամեն տարի ձեռք են բերում դեղորայք, քիմիական, ախտանիշ նյութեր, տնտեսական ապրանքներ և այլն։ Ու փոքրության մասշտաբով պայմանավորված շատ հաճախ գնման գործընթացը, երբ որ փոքր լոտի շրջանակներում է իրականացվում, մատակարարների համար դա հետաքրքիր չի լինում, որտեղ ծախսվող ռեսուրսը ավելի շատ է լինելու, քան ստացվող բենեֆիտը, ու մենք ունենում ենք մատակարարման կոլապս։ Հաճախ լսել եք, որ քաղաքացիները գնում են պոլիկլինիկա, դեղ չկա, ասում են դեղ չկա, տենդերը չի կայացել։ Այս փոփոխությամբ այդ խնդիրն էլ կլուծվի, այսինքն խոշոր լոտերով գնումներ կանենք, համ մեծ ձեղջեր կստանանք, էական մեծ ձեղջեր, համ կոլապսից կխուսափենք, մատակարարման խնդիր չենք ունենա, ու մի մեծ դժգոհության, օբյեկտիվ արդարացի դժգոհության թեմա կփակենք սրանով։ Հաշվի առնելով վերոգրյալը, ինչպես նաև նոր Արաբկիր առողջության կենտրոն, թիվ 13 պոլիկլինիկա, թիվ 17 պոլիկլինիկա, նոր Արեշ պոլիկլինիկա, փակ բաժնետիրական ընկերությունների կադրային ներուժը, ֆինանսատնտեսական վիճակը, տեխնիկական հագեցվածությունը նպատակահարմար է գտնվել կատարել վերոնշյալ վերակազմակերպումները։ Անփոփելով ասեմ, ի վերջո ոչ մեր քաղաքացիներն են արժանի այս պայմաններում ծառայություններ ստանալ, ոչ էլ մեր բուժաշխատողներն են արժանի այս պայմաններում աշխատել։ Հիմա սիրով կպատասխանեմ ձեզ ուզող բոլոր հարցերին։ Վերջ, պարոն Սիմոնյան։
Արդեցիք շատ բարի։ Հարցերի համար խնդրում եմ գրանցվել։ Սմատ։ Երասին հատի գրանցվել։ Գրանցումն ավարտված է, ունենք գրանցված ավականու 10 անդամ, խնդրեմ։ Տիգրան Գալստյան, պարոն Գալստյան, խնդրեմ։ Շնորհակալություն։ Պարոն Սիմոնյան, ճիշտ ասած, դուք շատ մեծ ու եւ ցավանուն գործ եք արել, ու շատ գովելի է, անկեղծ ասած, եւ ընդհանրապես բոլոր բարեփոխումներն է ցավոտ երևույթ են։ Ես ինչքան նայեցի ու ուսումնասիրեցի, մի կետ կար, որ ինձ շատ հետաքրքրում է, մենք էս միացումներով, էս բարեփոխումների արդյունքում մենք ունենում ենք հաստիկների կրճատում, որոշ հաստիկների և աշխատողների, արդյոք ունենում ենք նման բան։ Թվերով եթե կա, էլի հասար, եթե կա։ Լսմա։ Թվեր չեմ կարող ասել, որտեվ գործընթացի հիմքում կադրային օպտիմալացումը դրված չի։ Այսինքն այդ մասով սկզբունքը այն է, որ որևէ աշխատակից չպետք է կրճատվի այս վերակազմավորման արդյունքում։ Հետագայում ինչպես մնացած բոլոր կոլեկտիվներում որակյալ և արդյունավետ աշխատանքը կգնահատվի, ոչ արդյունավետ աշխատանքը չի գնահատվի։ Պարոն Պարոն Սարգսյան, կարո՞ղ եք։ Իհարկե, արժեքանքի։ Եվ մեկ է մի հարց, էլի, ես այդ Մարաբկիրի մանկական պոլիկլինիկան, որ միանում է 11-րդ պոլիկլինիկային, այդ տարածքի հարցով, այդ տարածքը, այսինքն մնում է համայնքային սեփականություն և ծառայելու է նույնպես առողջապահական նպատակներով։ Տեսեք, այս փուլով մենք խոսում ենք միայն իրավական միավորումների մասին, շենքային տեղափոխման, այսինքն ծառայությունների տեղափոխման մասին, քննարկումները, եթե այս ավականունիստով ավականին կընդունի այս որոշումը, դրանից հետո նոր կսկսենք քննարկումներ տեղափոխման, ծառայության տեղափոխման նպատակահարմարության մասին։ Եթե կգտնենք, որ նպատակահարմարը տեղափոխել, կտեղափոխենք, այդ շենքը արդեն կմնա Երևան համայնքի բալանսին, արդեն ավականին կորոշի ինչպես վարվել այդ գույքի հետ։ Շնորհակալություն, պարոն Գալստյան, Էրնեստ Ավանեսով, խնդրեմ։ Շնորհակալություն, պարոն Սիմոնյան, այս տեսանյութը դիտելուց իհարկե այս ամենը մենք էլ ենք, այս ամենին ականատես եղել տարբեր պոլիկլինիկաներում, և էլի գալիս ենք նրան, պետք է հասկանալ, այս ընթացքում բա ինչ ենք արել այս ուղղությամբ, վարչություն ենք ունեցել, ինչ արել վարչություն, այդ գումարները հատկացվել, լուր է գնացել այդ գումարները, որ միջեմ այն սովետի նշանն է խփած։ Եվ այս վիճակն է, հա, առաստաղ, գետին, բռնակ, չգիտեմ, ահավոր է իհարկե, բայց շատ հարցեր են առաջանում, որոնցից մի քանիսը իմ գործընկերը պարոն Գալստյանը հնչեցրեց, ես նույնպես մտահոգված եմ այդ շենք շինությունների թափուր մնացած, դրա արդյունքում թափուր, որոնք պետք է մնան այդ շենք շինությունը ճակատագրով, քանի որ չկա վստահություն, որ արդյունավետ կօգտագործվեն դրանք։ Շնորհակալություն։ Տեսեք, այս շենքերի օտարման հետ կապված հարցը մի հատ հայտարարություն անեմ, փակենք էլի, նախ շատ է շահարկվում, որ արդեն վաճառվել է, ինչ-որ օտարված են, ուզում են հյուրանոց են կառուցել ու չգիտեմ ինչ, հավաստիացնեմ, որևէ գույք օտարված չի ու առանց թափանցիկ գործընթացի չի էլ կարա օտարվի կամ օտարման ենթակա լինի, այդ ուզում եմ թեման փակենք։ Բացի այդ, լիազորությունը ավականն է պատկանում, այսինքն քաղաքապետ, քաղաքապետի տեղակալներ չեն կարող։ Հա, որոշոր այսօր ծիծեռնակաբերդում շենք ենք կառուցում արդեն, աստիճանաբար ծիծեռնակաբերդն էլ կարող է դրա փոխարեն էլ կառուցվի գուցե, հա, այդ դրան է գնում այդ ամեն ինչը, այսինքն ամենտեղ շենք կառուցենք, ամենտեղ չէ, այդ տարբերություն կա, տարբերություն շատ կա, թափանցիկ է արվում ամեն ինչ, բան չեմ ասում, բան ավանսը, ի տարբերություն դա մասնավոր սեփականություն է, սա համայնքային սեփականություն է, որևէ կապ չունի պարոն Սարգսյան, դակվում է այդ ամեն ինչը, դակվում է սենց մի հատ չտեսնելով, դակվում է դա։ Եվ նույն ձևով ոնց որ տարբեր մարդիկ նույն գրառումը առանց խորանալու, առանց հասկանալու կիսվում են իրանց էջերում տարբեր գրառումներ, նույն ձևով ստեղ է արվելու էս ամեն ինչը, ինչ մասն է խոսքը։ Այսինքն ասենք թափանցիկ ու անցնենք առաջ, չկա վստահություն, փորձնա ցույց տալիս նաև։ Խրախուսելու համար մարդը հիմա վարչական շրջանի ղեկավար է նշանակվել, վարչության պետը ինչ արվել էս ուղությամբ, անձնային հարցերից դուրս գանք, ինչ արվել, ինչի է այս վիճակը,
18 թվականից այս կողմ ինչ արվել է սուղությամբ, և ոնց է վերազինվելու տեխնիկապես այս ամեն ինչ, ես ուզում եմ հասկանալ, բայց չեմ կարողանում այս ընթացքում։ Տեխնիկապես, որ ասում ենք, չկա այս հնարավորությունը, այն հնարավորությունը, եթե միավորվեն տեխնիկական միջոցներ, են հայտնվելու այդտեղ, թե գնում է արվելու, հետևաբար կարող են գուցե այս ֆայնել գնում է արվել տեխնիկական միջոցների։ Եվ բազում հարցերը այլ է առաջանում, կներեք։ Պատասխանեմ ձեր հարցին, պարոն Ավանեսով։ Տեսեք, վարչությունը բավականին մեծ աշխատանք է արել, ոչ մեկ չի կարող ասել, որ վարչությունը չի աշխատել կամ որևէ փոփոխություն չի եղել։ Ուղղակի խնդիրը ինչու՞մն է։ Գործող ենթակառուցվածքը իմ համոզմամբ արդյունավետ չի, ու մենք հիմա գործող ենթակառուցվածքի մեջ, առ խոսքը առաջապահական ենթակառուցվածքի մասին է, ինչքան էլ գումար դնենք, ինքը էֆեկտիվ չի լինելու, ինքը ինքնապահպանման խնդիր է ունենալու, ու 5-10 տարի հետո նույն այս կադրերում առկա իրավիճակում է հայտնվելու։ Դրա համար մենք առաջարկում ենք այս փոփոխությունները իրականացնել, որպեսզի մեր բոլոր ռեսուրսները մեկտեղ են, ու ավելի քիչ ռեսուրսով ավելի մեծ արդյունք ստանանք, ու այդ արդյունքը արդեն ինքնապահպանման խնդիրը ինքնուրույն կլուծի, ու մենք ստիպված չենք լինի 5-10 տարին մեկ ռենգեն առնել, վերանորոգել, լաբորատորիա հագեցնել և մնացածը։ Ես հավելեմ, պարոն Ավասը, նայեք, եթե մենք հիմա պայմանական պետք է վերանորոգենք մի շենք, հա, պետք է ձեռք բերենք սարքավորումներ, ով այդ սարքավորումների ծանրաբեռնվածությունը լինելու է ինչ-որ մի տոկոս, հա, և նույն վարչական շրջանում պայմանական, նույն վարժությունը պետք է անենք, այսինքն պետք է վերանորոգենք այդ նույն շենքը և ձեռք բերենք նույն սարքավորումը, որպեսզի կարողանանք այդ ծառայությունը նույնպես այնտեղ մատուցենք, և ստացվելու է այնպես, որ բավականին սարքավորումներ կամ մի տեղ մեկը ունենալու ենք, մյուս տեղը չենք ունենալու, հա, և դրանով թեր բեռնված են լինելու, իսկ եթե մի կենտրոնում լինի, մենք համապատասխան միջոցները կտրամադրենք մի շենքի վերանորոգմանը և այդ շենքում համապատասխան սարքավորումների ձեռքբերմանը։ Ինչ վերաբերում է ֆինանսական ռեսուրսներին, այս պայդրությամբ Եվրոմիության ծրագրի շրջանակներում բանակցում ենք, որպեսի 4 պոլիկլինիկա կապիտալ շինարարություն անենք, այն տրամաբանությամբ, որը որ մենք հիմա մանկապարտեզներն ենք կապիտալ շինարարություն անում, այդպեսի ավարտում տեսք ունենանք և նաև ձեռք բերենք համապատասխան սարքավորումներ։ Եվ մեր վերջնական նպատակը որպես այդպիսին լավ ծառայություններ մատուցելն է քաղաքացիներին։ Իսկ այդ մտավախությունը, որ, չգիտեմ, այդ գույքը վաճառելու են, չգիտեմ, այդտեղ հյուրանոց ալնում, նույնիսկ արդեն վաճառված է բան, համայնքային գույք է, և համայնքային գույքի հետ կապված ցանկացած տնօրինում ավականու լիազորության շրջանակներում է։ Մենք չենք կարող ելնել այն կանխավարկածից, որ պայմանական X ժամանակահատվածում ինչ-որ մի ավականու ընտրված ավականի որոշում կկայացնի, որ պայմանական այդ գույքը օտարելու է և ընդեղ շենք է պայմանական լինելու, և դրա համար հիմա մենք եկեք, որ ինչ վիճակում կա, այդ վիճակում պահենք, հա։ Ես կարծում եմ արդյունավետ կառավարումը պետք իրականացնել, և ես են առաջի քայլերն են, և սա ամենափոքր բանն է, որ մենք հիմա կարծում եմ իրականացնելու ենք, բավականին մեծ աշխատանք կա, որպեսզի մենք համալի լուծում ունենանք։ Հասարակցան, վերջին բանն է, որ ուզում եմ էլի ուղղակի ասեմ, ներեղություն եմ խնդրում, այս 5 տարվա ընթացքում ի սկզբանե պետք է որոշվեն ստրատեգիկ ծրագրեր կոնկրետ ուղություններով, առողջապահության մասով, այսինքն կարող ենք այսօր փաստել, որ այսքան ժամանակ մենք վատնել ենք, սպորտի ոլորտը նույնը, մյուս ոլորտը նույնը, այսինքն երբ որ մնացել է 1.5 տարի, հիմա ասենք խոշոր բաներ ենք նախատեսում, հետո ով է դրատակից դուրս գալու կամ ոնց է դուրս գալու և ոնց ենք պատասխանատու լինելու, այսինքն ոնց ենք հետևելու դրա իրագործմանը։ Նախապես հասկանանք ըստ ուղղությունների ինչ ենք մենք ուզում գնանք, հետո հատվածային փոփոխություններ անենք։ Ես տարբեր ուղություններով այդ փոփոխությունների ընթացքում այս մասին եմ մտահոգվում, երբ որ մենք այո անում ենք բաներ, նաև լավ բաներ այդ պահին, որը որ երևում է որպես լավ բան, բայց ուր է տանելու դա հետո մեզ, ընդհանուր առմամբ ինչ առողջապահական համակարգ ենք ուզում, ինչ սպորտի մակարդակ ենք ուզում, ինչ ենք տեղ հասկանում առհասարակ, հա, Երևան քաղաքի սպորտի զարգացում ասելով, մնացած ոլորտները հերթով, մենք պիտի ունենանք ոչ թե նույն իշխանության ժամանակ տարբեր կուրացիանող քաղաքապետերի ընթացքում տարբեր մոտեցումներ և հետո մի տարի, տարի ու կես մնա, լուրջ խոշոր ինչ-որ նախագծեր անենք, հետո չգիտենք տակից ոնց դուրս գանք, բայց հետո ասեն դուք եք արել, դուք եք
հաստատել, թափանցիկ է եղել, արդար է եղել, բայց հիմա ով է ինչ անում, հետո էլ պետք է փոխվի։ Արդյունքում ցավացնում ենք մարդկանց, տուժում են մարդիկ, իմ մտավախությունը դա է, մտահոգությունը դա է, բոլոր ոլորտների առումով։ Շնորհակալություն կներեք։ Շնորհակալություն պարոն Ավանեսով, Իզաբելա Աբգերյան, խնդրենք։ Այն ինչ մեզ ներկայացվեց և ներկայացվել էր մինչ այդ նաև հանձնաժողովին, ըստ էությամբ հաստում է մի բան, որ կոպիտ ասած պետությունը իր ձեռքերը լվանում է պոլիկլինիկաներից և ասում է, որ ուզում է իհարկե տեսնել այնպիսի հիմնարկներ, որոնք ի վիճակեն ֆինանսապես իրենց պահել և լավ ծառայություններ մատուցել։ Դուք խոսեցիք նաև հաստիկների կրճատման մասին, իմ երեխաները այցելել են ոչ թե համայնքային, այլ նախարարության ենթակայության տակ գտնվող Մարկարյան հիվանդանոցի մոտի պոլիկլինիկա, և նորապոչի գործից կրկին 3 անգամ գնում էր, որ աչքի բժիշկը տեղում լինի, դա համատարած բոլոր պոլիկլինիկաներում է, որովհետև բժիշկներն ասում են, որ նախարարությունից են կրճատել հաստիկները։ Հիմա գուցե հաշվարկն է սխալ արվում, և մարդիկ էլ բնականաբար գնում են, և նույն օրվա ընթացքում չստանալով այդ ծառայությունները հիասթափված գնում են տուն։ Հարցս ինչում է, դուք ասացիք, որ արվել էին, ես լսեցի քաղաքապետարանի նյութը, որ արվել էին կարիքների գնահատում, արվել էր։ Արդյոք արվել է բնակիչների կարիքների գնահատում, մասնավորապես հաշվի առնել այն փաստը, բնակիչներին մոտիկությունը, հա, տարածքային առումով իրենց պոլիկլինիկային, և նորակոչիկների կարիքները, մանկահասակ երեխաների, օրինակ, տարբեր հարցեր։ Ես ուզում հասկանամ բովանդակային գնահատական արվելը, թե ինչպիսի ծառայություններ են ուզում մեր բնակիչները և կարիք ունեն, գուցե նաև որոշ ծառայություններ ավելացվեն, որոնք փող կբերեն, եկամուտ կբերեն այդ պոլիկլինիկային, էսթետիկայից մինչև դիետոլոգիա և այլ ոլորտներ, թե արվել են միայն ֆինանսական հաշվարկ։ Շնորհակալություն։ Ես հարցը լավ չհասկացա, մտքերի միջև խզում տեսա էլի, բայց իմ զեկույցի 80%-ը ուղղված էր նրան, որ թե այս փոփոխությունը ինչ առողջապահական խնդիր է լուծում ու շատ չնչին տոկոսներ ֆինանսական կոմպոնենտին վերաբերվում։ Հիմա դուք ասում եք միայն ֆինանսական գնահատականը արվել, ոչ, գերազանցապես իրականացվել է առողջապահական ծառայությունների մատչելիության, հասանելիության և որակի գնահատում։ Ինչ վերաբերվում է ձեր ասացից մի հատվածը հստակ ֆիքսեցի, դրան էլ պատասխանեմ։ հասանելիության մասով, այսինքն, որ այս փոփոխության արդյունքում բնակչության հասանելիությունը միգուցե տուժի, ձեր մտահոգությունը կկիսեմ թերևս միայն թիվ 1 պոլիկլինիկայի մասով, բայց շատ մեծ վերապահումներով, որովհետև այնտեղ հիմա փոքր պոլիկլինիկա է, որ ունի պարտքեր, որը եթե այսպես թողնենք, շատ ավելի վատ վիճակում կհայտնվի։ Այս փոփոխության արդյունքում այն բնակիչները, ովքեր պայմանական 5 րոպե քայլելով հասնում են պոլիկլինիկա, 7-8 րոպե քայլելով հասնելու են մոտակա 1 այլ առաջնային օղակի ծառայություններ մատուցող կազմակերպություն, անուն չեմ ուզում ասեմ, որ գովաս չնչի մասնավոր կենտրոնը, եթե հասանելիությունը այդպես սուրա դրված։ Բայց սրա դիմաց, այսինքն այդ 2-3 րոպե ավել քայլելու դիմաց, օգուտները, որը բնակիչները կստանան, անհամեմատ ավելի շատ են։ Այսքանը։ Շատ բարի, շնորհակալություն։ Անի Խաչատրյան, Տիկի Խաչատրյան, խնդրեմ։ Պարոն Սիմոնյան ջան, հիշում եք ձեր առաջին նիստին, ձեր ընտրվելու օրը, ես ձեզ խնդրեցի, որ մի բերեք այն ժանտախտային գործելը։